Աստված օրհնի այսօրվա մեր բաշտամունքը։ Այնինչ որ ես քարոզել եմ սրանց առաջ, շարունակում եմ դարձյալ։ Մի քիչ հիշեցնեմ ձեզի, նախորդ քարոզին ինչ էի խոսել։ Ուրեմն հայտնության գրքից էր, որտեղ որ գարտացինք, որ այն նրեշտակը, որ մաչ ոտքը ծովի վրա դրավ, ծախը ցամաքի վրա դրավ, և հետո Հավիդյանս Հավիդենից կենդանի եղողի վրա երդու մրա, ասելով, թե ալ ժամանակ պիտի չլինի, բայց 8-րդ հրեշտակը, երբ 7-րդ հրեշտակը, երբ 7-րդ փողը հնչեցնի, Աստծո խորհուրդը պիտի կատարվի։ Ուրեմն սա էր, սրա մասին էինք խոսել, Աստծո խորհուրդը, և ասացինք, որ Աստծո խորհուրդը դա եկեղեցիի խորհուրդը չէ, որտեվ մինչ այդ եկեղեցին արդեն առնված կլինի։ Բայց սա այս խորհուրդը ինչ էր, մի թեթև հիշել էինք, որ այդ խորհուրդը Աստծո, որ հավիգենական դարերից առաջ իր սրդի մեջ պահված էր այդ խորհուրդը, դա սատանան գործանելու, սատանայի թագավորությունը գործանելու և Աստծո թագավորությունը երկրի վրա բերելու խորհուրդն էր, և միևնույն ժամանակ էլ ընկած մարդկությունը փրկելու խորհուրդն էր։ Ուրեմն Աստծո սրդի մեջ երկու բաներ բախված էին, երկու ծրագիր կար Աստծո սրդի մեջ, Աստծո խորհուրդի մեջ, սատանան գործանել և մարդկությունը փրկել, սատանան խորդակել և ընկած մարդկությունը վերբարձրացնել։ Այս էր Աստծո խորհուրդը, և հենց սրա համար էլ ավետարանիչը ասում է, որ Աստծո որդին հայտնվեցավ, որպեսզի սատանայի գործերը քանդի։ Այս էր, սրա մասին էինք մի քիչ խոսել, և այսօր ես պիտի խոսեմ սատանայի մասին, և անցյալում շատ անգամ խոսել եմ այդ մասին, սատանայի մասին շատ անգամ խոսել ենք, ասացինք գիրքն էլ ունենք, բայց էլի գարիք եղավ, որ նորից խոսենք այդ մասին, որտեվ շատ քիչ է խոսվում, սատանայի ով լինելու մասին շատ քիչ է խոսվում, էլի խոսենք, էլի հիշենք, տեսնենք, թե նա ով էր։ Ուրեմն սկիզբեն ասված երկինքը ստեղծեց։ Ասված սկիզբեն երկինքը ստեղծեց, այսինքն հոգեղեն էակները ստեղծեց, Աստծո թագավորությունը ստեղծվեց, հրեշտակները ստեղծվեցին, քերովբեներ, սերովբեներ ստեղծվեցին, երկնային էակները ստեղծվեցին, երբ դեր մարդը գոյություն չուներ։ Բայց քանի որ Աստծո բնույթը բարի է ինքը, չարբամը չի ստեղծում, և ինչ որ ստեղծեց, Աստված տեսա, որ բարի են, ամենը բարի է, չարբան չկա։ Եվ Աստված սկիզբեն սատանա չստեղծեց, սատանա գոյություն չուներ, Աստված ստեղծեց էակները, բարի էր ամեն բանը։ Եվ հրեշտակները հայր մայր չունեն, սրանք մեկից ստեղծվեցին, մարդու նման չեն, մամա բաբա չունեն իրենք։ Եվ ասված քերովբեներ, սերովբեներ, այս բոլորը դասակարգումներով ստեղծեց Աստված։ Եվ սրանց մեջը մի գերագույն էակ էլ կար, մի գերագույն էակ էլ կար, որը հետագայում ինքը սատանա դարձավ։ Աստված սատանա չստեղծեց, բայց ինքը դարձավ։ Դրա վրայով մի քիչ խոսենք։ Մեծ մասամբ իր մասին գրված է Եզեկելի մարգարեության մեջ,
Եվ դա գտնվում է 28-րդ գլուխը։ Եթե գուզեք տանը, կարող եք կարդալ 28-ը, Եզեկիել 28-ը, դեզի դնային աշխատանք։ Ուրեմն առաջի անգամ կարդանք Եզեկիել 28-ի 12 համարից կարդանք։ Բեր Եհովա այսպես կսե. Դուն, որ գադարելության գնիկն ես, իմաստությամբ լեցված ու գեղեցկության մեջ գադարյալ ես. Դուն Աստծո դրախտի եդեմի մեջ էիր. Դրախտ ասածը երկինքի դրախտն է, երկրինը չէ։ Դու Աստծո դրախտին եդեմի մեջ էիր, կու ծածկոցդ ամեն բատվական քարերն էին, սարդիոն, դբազիոն, աթամանդ, ոսկեքար, եղենքնաքար և հասպիս, շապյուղյա, գարգեհան, զմբրուխտ ու ոսկի։ Կու թմբուկներուդ ու սրինքներուդ գործը, կու ստեղծման օրդ քեզի պատրաստվեցավ։ Ուրեմն ինքը ստեղծված էր։ Թուն տարածված ու գամդակը գրված է օծված, ծածկող քերովպե մնեիր, ինքը քերովպե էր, ու քեզի դրի, դուն Աստծո Սուրբ լերանը վրա էիր, դուն հրեղեն քարերուն մեջտեղները կշրջեիր, դուն կու ճամփաներուդ մեջ գադարյալ էիր կու ստեղծման օրդ։ Ինքը գադարյալ էր, երբ ստեղծվեց։ Ինքը գադարելության գնիկն էր։ Այսինքն դրանից ավելի գադարյալ ստեղծված մեկը չկար։ Ինքը գադարելության գնիկն էր, այդպես ստեղծվեց, դա Աստծո գողման է։ Իմաստությամբ ստեղծվեց, գեղեցկությամբ ստեղծվեց, զորությամբ ստեղծվեց, ինքը գադարյալ մի էակ էր, նրա նմանը չկար։ Ինքը իր ճամփաներու մեջ գադարյալ էր, ստեղծման օրը գադարյալ էր, որևէ սխալ բան չկար, մեղ չկար, հպարտություն չկար, ես չկար, ոչ մի բան չկար, մաքուր էր ինքը ամեն տեսակետով։ Եվ ասված իր լերանը վրա դրավ, երկինքի դրախտը։ Հիմա մարդիկ ասում են, որ ինչու համար ասված սատանա ստեղծեց, որ մեզի այսքան դանջում է եւ այլն, տեսնում ենք, որ ասված սատանա չստեղծեց, ինքը սատանա դարձավ։ Այնպես որ Աստված չար բամը չի ստեղծում, ամեն բան բարի է ու գադարյալ է ու աջելի է։ Ուրեմն այս գադարյալ քերովպեն, որ ասեց, այս քերովպեն գադարյալ, ինչ էր սրա բաշտոնը, ինչի համար ստեղծվեց ինքը այսքան գադարյալ։ Դարձյալ Աստծո խոսքի մեջ ենք կարդում, դու Աստծո դրախտի եդեմի մեջ էիր, և կու ծածկոցդ ամեն բատվական քարերն էին, ինչպես կարդացինք, կու ստեղծմանդ օրը քեզի պատրաստվեցավ, թմբուկներդ, սրինքներդ և այլն, իր ծածկոցը, ամեն ինչը, դուն տարածված, բայց ավելի ճիշտ կլինի օծված ալնի, օծված, տակը գրված է օծված։ Ինքը օծել էր ասված նրան այդ բանի համար, ինչպես որ ասենք թե Քրիստոս օծյալ էր և Ահարոնը օծված քահանա էր, օծված էր ինքը։ Ծածկող քերովպե մնեիր,
ինքը ծածկող քերով պե մներ ու քեզի դերի դու աստծո սուրբ լերանը վրա իր աստված դրավ այնտեղ որպես ծածկող քերով պե հիմա երկու բաներ կան երեք բաներ կան որ ուշադրություն դարձնենք ծածկող քերով պե Եվ ինքը այդ թանկագին բաները, որ իր վրա ուներ, եւ հետո ասվեց, որ քու թմբուկներուդ եւ սրինկներուդ գործը, քու ստեղծմանդ օրը քեզի պատրաստվեցավ։ Դու ծածկող քերովբ էիր, ծածկող քերովբ էիր։ Որոշ լուսաբանելու համար մենք գարտանք Ելից կրկից, Ելից 28-ը, Ելից 28-ը գարտանք։ Ինից 13-ը Եվ երկու եղենքնակարեր առնես ու անոնց վրա Իսրայելի որդիներուն անունները փորագրես։ Անոնց անուններուն 6-ը մեկ քարի վրա եւ մնացած 6 անունները մյուս քարի վրա։ Անոնց ծնունդներուն այնմատ փորագրված։ Այն երկու քարերուն վրա Իսրայելի որդիներուն անունները ագունք բանողի գործով, այսինքն գնիք փորագրելու պես փորագրես։ Ոսկի խորոչներու մեջը գամես ցանոնք։ Ոնց որ մադանի սետինգները գա, չէ՞, վրանքար դրված, ճիշտ այդպես։ Եվ երկու քարերը եփուդին ուսերուն վրա դնես, որպեսզի Իսրայելի որդիներու նիշադակի քարերը ըլլան։ Ու Ահարոն անոնց անունները հիշադակի համար իր երկու ուսերուն վրա պիտի գրե դերոջը արջև։ Ուրեմն Ահարոն քահանան կամ քահանաները, քահանայբեդերը իրենից հետո էլ եփուդ ունեին։ Եփուդը հատուկ հագուստն է քահանայբեդի, որ ինքը հագնում է։ Բարակ գթանից սարկված։ Ուրեմն երկու եղնկնակարեր երևի խոշորոտ մի քիչ սրանց վրա վեց անունները մեկի վրա բերի փորագրվեր Իսրայելի ասենք նահաբետների եւ վեց էլ մյուս քարի վրա սրանք ուսադիրների պես ինչպես որ զինվորականը իր ուսադիրները ունի չէ այստեղ աստղ գա եւ այլն վրան Ահարոնը իր ուսերու վրա բերի գրեր այդ անունները Եղնակարի վրա փորագրված։ Հետո նաև լանջաբանակը գար։ Լանջաբանակը աստված չափերը դեպավ 1 թիզ եւ 1 թիզ քարագուսի։ Այս լանջաբանակը գուրցկի վրա պիտի դրվեր 4 անգյունները, 4 ոսկե օղակներով եւ գաբուտակ ժաբավենով եփուդի վրա պիտի ամրացվեր, որովհետեւ միշտ իր վրա ալնա Ալլա։ Այս լանջաբանակի վրա 12 քարեր պիտի դրվեր գարկով ոսկե բաների եղունքների վրա ամրացված։ Ուրեմն որոնք էին գարտամ։ 17 համարը Եվ անոր մեջ ագունքներու գանվածքին համեմատ 4 կարգ քարեր պիտի կամես։ Այս կարգը Սարդիոն, Դեբազիոն, Զմրուխտ առաջին կարգը պիտի լինի։ Երկրորդ կարգը Գարգեհան, Շապյուղիա ու Աթամանդ։ Դա երրորդ կարգը պիտի լիներ։ Հետո Գոջազ Ագատ Մերեսիկ սա 4-րդ կարգը
երրորդ կարգը եւ չորրորդն էլ ոսկեքար, եղենքնակար եւ հասպիս։ Սրանք այսպես պիտի շարվեր, եթե նա իր քարագուսի գլիներ, յուրաքանչյուրը Իսրայելի նահապետների անունով պիտի դրվեր։ Եվ քարերը Իսրայելի որդիներուն անուններուն պես 12 պիտի ըլլան։ Անոնց անուններուն համեմատ ամեն մեկ իր անունովը 12 ցեղի համեմատ գնիկ փորագրողի գործիքով փորագրված պիտի ըլլան եւ լանջաբանակի վրա պիտի դնեն։ Հետո գարտում եմ 29-ն համարը։ Եվ Ահարոն, երբ սրբարանը մտնե, սրբություն սրբոցը, Իսրայելի որդիներուն անունները դերոջը առջև հիշադակի համար միշտ իր սրդի վրա եղած դադաստանի լանջաբանակին վրա պիտի գրե այստեղ։ Եվ դադաստանի լանջաբանակին մեջ ուրիմը ու թումիմը դնես, գրված է դագը, լույսեր, գադարելություն, հայտնություն եւ գադարելություն, ճշմարտություն։ Այս ուրիմն ու թումիմը այդ էր գոչում, եւ այն ժամանակ ուրիմով, թումիմով քահանայբետներ կային, բայց հետագային չկային։ Այս ուրիմն ու թումիմը ոչ մեկը չգիտի, թե ով է, ինչ բան է, նույնիսկ հրեաներն էլ չգիտեն։ Ուղղակի գրված է լույս եւ գադարելություն, կամ հայտնություն եւ ճշմարտություն։ Դարբեր մեկնություններ կան այս մասին, բայց հստակ մեկը չգիտի, թե ինչ է։ Սա էլ լանջաբանակը երկու մասից պիտի լիներ, ասես գրքի նման, արանքը պիտի դրվեր, ուրիմը, թումիմը, եւ եթե մեկը ունենար, դա ասում էին ուրիմով, թումիմով քահանա։ Եվ Ահարոնի սրդի վրա պիտի ելան, երբ անիգա դերոջը արչև երտա։ Առաջի անգամ եմ հանդիպում Աստվածաշունչի մեջ տարասխալ։ Ջը դարը չկա։ Ինչ որ է, արչև երտա, ու Ահարոն դերոջը արչև միշտ իր սրդին վրա պիտի գրե Իսրայելի որդիներուն դադաստանը։ Ուրեմն քահանայաբեդը, ով էր քահանայաբեդը, Աստված մարդկանց մեջից առած, մարդկանց համար Աստծո եւ մարդու, մարդկանց համար կգենար, մարդու եւ Աստծո միջև, բայց Աստված էր ընդրում եւ Ահարոնը ընդրված էր ինքը։ Ինքը պիտի գանքներ Իսրայելի ժողովուրդի եւ Աստծո միջև, նրանց հանցանքների, սխալների համար միջնորդություն անելու։ Ինքը սա Իսրայելի ժողովուրդին այս քարերը, անունները, որ գա գրված, դա նշանակում է, որ նրանց անորոշությունները, սխալները իր ուսի վրա պիտի գրի եւ իր սրդի վրա պիտի գրի Աստծո առջև։ Երևակայեցեք մեր մեծ քահանայաբեդը, մեր անորոշությունները իր սրդի վրա է գրում, մեր մեղքերը իր ուսերը առավ, իր ուսերի վրա առավ, խաչապայդին գնաց։ Մենք այս տեսակ քահանայաբեդ ունենք, որ իր արյունովը մեկ անգամ սրբարանը մտավ, հավիտենական քավություն անելով մեզ։ Միշտ էր հին ուխտի ժամանակ Ահարոնը կամ շարունակվող քահանայությունը ամեն տարի նույն բաները գրգնում էին, եւ նույն գրգնվող բաները երբեք մեղքերին, մեղքերը չէին կարող վերցնել։ Եվ քահանայաբեդը ինքն էլ մեղավոր լինելով, ինչպես ժողովրդի համար զոհերանում, նույնպես էլ առաջ իր անձի համար էր զոհանում։ Ուրեմն մենք մի պատկեր տեսանք, ինչ տեսանք, մի պատկեր տեսանք քահանայաբեդը, որը Աստծո շատ մոտ է,
որը մտնում է սրբություն սրբոցը, որը ուխտի դաբանակի մեջից, որի վրա քերովբները քավությունը հովանի էին անում, Աստծո հետ հարաբերության մեջ է։ Եվ ժողովրդի մեջ չկար որևէ մեկը, որ կարողանար այդքան մոտ լինել Աստծո, որքան քահանայավետը։ Եվ մենք ինչ կարդացինք հիմա այստեղ։ Տուն տարածված ծածկող քերովբե մնես, ու ես քեզի դրի, և դուն Աստծո Սուրբ լերանը վրա էիր, դուն ծածկող քերովբե էիր, ինչպես որ ուխտի դաբանակը գար, վրայից բակվիրեց, որպեսի քերովբեները սարքեն, և այդ ուխտի դաբանակի վրա էլ գափարիչ պիտի լիներ, և այդ գափարիչի անունն էլ քավություն էր, գամանգլերեն քավը, քավություն էր գոչվում դա, և այդ քավության վրայից սերովբեներ ձուլածո պիտի լիներ, դեմ-դեմի երկու հատ, թևերը իրար այսպես կցված, և այդ քերովբեների միջից Աստված պիտի խոսեր քահանայի հետ, քահանայի պետի հետ։ Ուրեմն ինքը երկինքի սրբարանի մեջ, որտեղ ինչ ասեց Աստված Մովսեսին, նայեք քեզի լերը ցուցուցած օրինակի մեջ շինես։ Եվ Հիսուս ոչ թե որ երկրավոր սրբարանը մտավ, հապա բուն երկինքը, որտեղ որ իրական սրբարանը գա այնտեղ։ Եվ մենք մի վարգյան մենք խոսեցինք մի մոմենտ այդ սրբարանի մասին, որտեղ էր հայտնության գրքի մեջից խոսեցինք, չէ՞, 5-րդ գլուխը, 4-րդ գլուխը, 5-րդ գլուխը, այդտեղ երկնային սրբարանը կար, մեկը աթոռի վրա նստած, վրան ձիածան կար, և 4 կենդանակերպ սերովբեներ գային այդտեղ, և 24 երեցները գային, և մորթված կարնուկը կար, և նրա 4 կողմը հրեշտակներ գային, բազում հրեշտակներ, և աղաղագում էին, և օրհնում էին Աստծո անունը։ Ուրեմն այս քերովբեն ինքը երկնային սրբարանի քահանայաբեդեր, քահանայաբեդեր ինքը, և մնացած հրեշտակների փոխարեն բոլոր հոգեղեն աշխարի դիդագից էակների, որ ստեղծված էին, նրանց փոխարեն Աստծո առջև էր ներկայանում, մոմենը չէին կարող։ Ինքը ոչ միայն նաև քահանայաբեդ էր, Աստծո առջև, որպես ծածկող քերովբե, այդ թանկագին քարերը ինքը ուներ, մենք կարդացինք, չէ՞, այլ նաև ինքը թագավոր էր, որտեղ գրվեց այստեղ, որ քու թմբուկներուդ ու սրինկներուդ գործը, քու ստեղծման օրդ քեզի պատրաստվեցավ։ Հին ժամանակ թագավորները սովորություն ունեին միշտ, ասենք, ճաշկերույթի ժամանակ երաժիշտներ էին կանչում, սրնգահարներ, թմբգահարներ, կամ ինչ-որ գար այդ ժամանակ, քնար, դավիղ և այլն, միշտ տեսակ գործիք որ գար, միշտ նրանք թագավորների առջև էին, բոլորը չէ, որ ունենում էին նման մի բան։ Եվ դրա օրինակները գա Սուրբ Գրքի մեջ, մենք տեսանք ինչպես Դանիելը անբաստանվեց մարդկանց կողմից և այրուսների գուբը կցվեց, և դարեհը, որ այդ օրենքը ստորագրել էր ինքը իր գնիքովը, չէր կարող փոխել, և ինքը այդ օրը, երբ Դանիելը գուբը կցվեց, նստիր, քույրիկ ջան, արագացրա, նստիր, նստիր, լեցուն դեղ ունենք, Փառք Աստծո, հարևանները դել մեր դեղ շատ ունենք։ Եվ դարեհը այդ օրը շատ տխրեց Դանիելի համար,
Եվ այն օրը համադամ որևէ գերագուր չգերավ, նվագարաններ չգանչվեց իր արջևը եւ քունն էլ փախավ մարդու։ Ուրեմն սովորություն կար։ Եվ քու ստեղծման օրը քու թմբուկներդ եւ սերինկներդ ստեղծվեցին։ Ուրեմն տեսանք, որ երկինքն էլ ինչ որ ուրախության բաներ գային։ Եվ իր թմբուկներու եւ սերինկներու ձայնը մինչեւ այսօր շարունակվում են երկրի վրա։ Եվ մանավանդ մեր հայ ժողովուրդը շատ է սիրում դահոզուրնա։ Եվ ինչպես Եսայի մարգարեն է գրում, ու դենք մենք վաղը պիտի մեռնենք, այսօր որտեղ նայես, խրախճանք կա, բար կա, բարահանդես կա, երկեցողություն կա, նվակ կա, և գարձես, թե ուրիշ բան չգա էլ կյանքում անելիք, միմիայն դա է, ու դենք մենք վաղը պիտի մեռնենք, բայց սա լավ իմանանք, որ սա սատանայի խապկանքն է։ Կյանքը միայն ուտել, խմել, բարել, թրվրալ, այդ չի։ Դրանից ավելի կարևոր բան կա։ Ամբողջ կյանքդ բարի, երկի, նվագի, արա, վերջ ուր պիտի գնաս։ Եթե մեռնի մարդ, ուր պիտի գնա։ Եվ մի ոդանավոր կա դպրոցական դարիքներից, իշադ եմ իշում այդ ջբուրն ու մրջյունը, թերի վրի մի ջբուր, ողջամարը շուրումուր, երկե ջրած, ջրջրած, մեկ էլ ահա ձմերը, թրեց իրեն թևերը, բացեց կորգը սպիտակ, դաշտեր նարավ իրեն տակ։ Այ, ուրախանը լավ է, լավ է, Աստված ստեղծել է մեզ համարել, բայց միայն դա կյանքի նպատակ անել և կարևոր բանը մոռանալ, դա սատանայի խապկանք է, եղբայրներ, քույրեր, լավ իմանանք սա, լավ իմանանք։ Մենք ավելի վեհ կարևոր մի բանի ենք կանչված, եթե մենք մի միայն իմանանք դա։ Մենք կանչված ենք այնպիսի մի բանի, որ փառք ու բադիվ է մեզ համար։ Եթե մենք իմանանք, ոչ մեկ բանի է չենք փոխի, երբեք։ Այն մենք կամաց-կամաց կանրադառնանք այդ բանին։ Ուրեմն այս քերովբեն օժտված էր, ուներ այս բաները, այս պաշտոնները ուներ։ Մի խոսքով ինքը մեծ ուսուցիչ էր, մեծ ուսուցիչ։ Եվ երբ որ ժամանակը գա սատանայի որդին ները հայտնվի, ինքը պիտի լինի աշխարհի մեծ ուսուցիչը և նոր ավետարան պիտի դա մարդկության։ Եվ մարդիկ պիտի ընդունեն։ Ուրեմն երկինքի էակները, հրեշտակները իրեն նման իմաստուն չէին։ Նրանք ավելի բագաս գիտեին։ Ինքը ուսուցիչ էր։ Նրանց պիտի սովորացներ Աստծո մասին, Աստծո վրայով պիտի պատմեր, երբեմն պիտի կազմակերպեր նրանց և բաշտամունքի պիտի հաներ Աստծո առջև։ Կարևոր բաշտոն ուներ ինքը անելիք Աստծո առջև։ Դեսեք, եթե մենք կարդանք Հոբի 4-րդ գլուխից մի հատվածը գարտամ եսեզի, 4-րդ գլուխ Հոբի, դեսեք ինչ է գրված։ Դասնութ համարը, ահա անիգա, այսինքն Աստված, իր ձարաներուն չի հավատար, այսինքն չի վստահիր, ու իր հրեշտակներուն վրայալ բագասություն գտնե։ Աստված հրեշտակների վրա բագասություն է գտնում։ Ոչ թե որ նրանք բագաս էին ստեղծված,
նրան կադարյալ ստեղծված էին, բայց այդ գերագույն իմաստությունը, որ Քերովպեն ուներ, իրենք չունեին։ Նրանք պետքություն ունեին սովորելու։ Դրա համար էլ ասված, նրան երկինքի տրախտի մեջ, դերոջը լերանը վրա, այդ պաշտոնակատարին դերել էր, որ դա այդ բանը կազմակերպի։ Իր հրեշտակներում վրա էլ բավարարություն կգտնե, ալուր կմնա անոնք, որ գավեղեն դուներու մեջ կպնագին։ Այսինքն ելուր կմնա, որ մարդու վրա բավարար չգտնի Աստված։ Ուրեմն տեսնում ենք, որ հրեշտակները բավարարություն ունեին, եւ այս Քերովպեն նրանց պիտի սովորացներ, որպես ուսուցիչ, իր գործը այդ էր։ Միակ ինքն էր, որ Աստծո ամենին մոդի գներ։ Երևակայեցի, ինչ պաշտոն, ինչ մեծություն, ինչ իմաստություն, որ Աստված նրան տվավ։ Դարձյալ հոբի առաջի գլխի 6 համարը, այնտեղ այսպես են կարդում, այնտեղ գրված է, որ արդ օրմը Աստծո որդիները, այսինքն հրեշտակները, գացին դերոջը առջև գայնելու։ Ուրեմն, այս Քերովպեն հաջող կազմակերպում էր հրեշտակներին, հավաքում էր Բաշտամունքի Աստծո առջևը, որպեսզի փառաբանեն եւ բարձրացնեն իրենց Աստվածը, այդ էր անում։ Ուրեմն մոդարաբես մենք տեսանք, թե նրա Բաշտոնը ինչ էր Աստծո առջև։ Հիմա ինչպես եղավ, որ ինքը անգում ունեցավ։ Դարձյալ մենք կարդում ենք Եզեկիելի նույն գլուխից 15 համարից։ Դուն, հու ջամփաներուդ մեջ կադարյալ էիր։ Կադարյալ, Աստված կադարյալ ստեղծեց, Սատանա չստեղծեց։ Հու ստեղծմանը, ստեղծման օրետ, մինչև այն օրը, որ քու վրա անօրոնություն գտնվեցավ։ Ինքը կադարյալ էր, կադարյալ ստեղծվեց, բայց իր վրա անօրոնություն գտնվեցավ։ Բայ, բայ, այդ կան իմաստություն, այդ կան մեծ պաշտոն, եւ վրան անօրոնություն գտնվեցավ։ Եվ Աստված նրա վրա անօրոնություն գտավ, հրեշտակների վրա բագասություն է գտնում։ Բա մենք խեղճերս ինչ ասենք, որ հողի չինված ենք ու մեղքով էլ զնանք։ Որ քու վրա անօրոնություն գտնվեցավ ու մեղ կործեցիր, ես ալ քեզ Աստծո լեռնեն իբրև բիղց վար նետեցի։ Ով ծածկող Քերովպե, հրեղեն քարերու մեջ են բնաջին ջրի, քու գեղեցկությանդ համար սիրդդ հբարձացավ, քու վայելչությանդ պատճառավ, քու իմաստությունդ ավրեցիր, ես ալ քեզ գետին նետեցի, քեզ դերի դեսարան ըլլալու համար։ Ուրեմն հբարձացավ ինքը։ Ինչ եղավ, որ հբարձացավ։ Ինչի ես հբարձանում, այ մարդ, այդքան գիտություն ունես, բա դու ուր ես արարիչի դեմ հբարձանում։ Մի համար գա Եզեկիելի 31-րդ գլխի 9 համարը, մի թերթ այն գոմ եթե շուրդանք, այստեղ մի պատկեր գա, այլաբանական պատկեր է, խոսքը վերաբերվում է ասորաստանցին, և Աստված ասում է, ինչպես որ Եգիպտոսի թագավորին, փարավոնին արի,
քեզել այնպես պիտի անեմ։ Իրեն նմանացրեց Լիբանանի եղևնին, որ սաղարտախի լայն փռված մեծ ծար է եւ նրա գագաթն էլ բոլոր ծարերից վեր է։ Երկար բարակ սրա մասին է գրում, ես չեմ ուզում ժամանակը դրան տալ։ Այս պատճառով անոր հասակը դաշտին բոլոր ծարերեն բարձր եղավ։ Աստծո դրախտի եղևնիները զանիգա չէին ծածկեր։ Մայր ծարերը անոր ոստերուն չէին նմաներ, ու սոսիները անոր շարավիղներուն պես չէին։ Աստծո դրախտի մեջ բնավ ծարմը գեղեցկության կողմանը անոր նման չէր։ Զանիգա իր ոստերուն շադությունով գեղեցիկ շիներեի, խոսքը այլաբանական է, վերաբերվում է սատանային, այս ծածկող քերովպեին։ Զանիգա ոստերուն շադությունով գեղեցիկ շիներեի, ու Աստծո դրախտի մեջ եղող Եդեմի բոլոր ծարերը անոր գնախանձեին։ Բոլոր ծարերը նախանձում էին, ծարը գնախանձի, չէ։ Ուրեմն խոսքը վերաբերվում է այն հրեշտակներին, որոնք գտնվում էին այս քերովպեի տրամադրության տակ։ Ինչ արին, տեսան սրա գեղեցկությունը, սրա հանճարեղ լինելը, զորավոր լինելը, կատարյալ լինելը, ամեն ինչով ձապահարեցին, ձապահարեցին։ Նախանձում էին, ասում էին երանի քեզի։ Եվ ինքն էլ ձայն չհանեց, ինքն էլ ձայն չհանեց, ինքը պիտի ասեր, որ էդ ինչ է գանում, էդ ու մեկ ծապ տալիս, սխալ է գանում, մտենց բան չանեք, արարիչին նայեք, միայն արարիչը պիտի բաշտենք, նրան պիտի բարձրացնենք, նայե, ես էլ ձեր նման ստեղծված եմ, թեև Աստված կադարյալ է ստեղծել, այդպես պիտի ասեր ինքը։ Դա ես մի օրինակ կարդամ ձեզի, Հայտնության գրքի մեջը, երբ որ հրեշտակը Հովաննու առաքյալին ցույց տվավ, եւ ասավ երանելի են անոնք, որ գարնուկի արսանյատ ընթրիքին գանչված են, ասոնք են ճշմարիտ խոսքերը, հետո ինք ասմա, ես ալ անոր ոտկերուն արչև ինգա, որպեսի անոր երգրբակություն ունեմ, ու ասավ, զգուշացիր, մի են էր, վասնձը ես ալ կու ձարայագիցը դեմ, հրեշտակն է ասում, ես ալ կու ձարայագիցը դեմ, ու կու եղբայրներուտ, որոնք Հիսուսի վգայությունը ունին, Աստծո երգրբակություններ է, տեսնում եք։ Եթե հանգարց առաքյալի այդ արածը ընդուներ ինքը, բամմչասեր, ինքը անձավոր պիտի լիներ։ Այդ մարդը այդքան գադարյալ էր, իմաստուն էր, չասեց այդ բանը, այնքան դարվեց նրանց գովեստներով, ձապահարությունով, մինչև որ մոռացավ իր ով լինելը։ Հիմա Եզեկիելի 28-ի 2-ի եւ 2 եւ 5 համարները դարձյալ գարտամ։ Դեր Եհովա այսպես կսե, որովհետև քու սիրտը թբարդացավ, ու սիրտը ես Աստված մնեմ, ես ծովում մեջտեղը Աստծո աթորը կնստիմ, սակայն դու մարդ ես, դու ոչ թե Աստված, այսինքն ստեղծված ես, ուզում է ասել, թեև քու սիրտդ Աստծո սրտին դեղ տրիր, պատկերացնում ես, հափշտակվել այս մարդը Աստուն հավասար լինել, եւ Աստված ասում է, ահա դու Դանիելե իմաստուն ես,
բնավ գաղտնիկ մը քեզ մեջ չբահվեցավ։ Դանիելը իմաստուն էր շատ, Աստված իմաստություն տվավ, եւ այդքան իմաստության մեջ Դանիելը աբակային լինելիք շատ բաները չգիտեր ինքը։ Գաղտնիկ էր իր համար։ Բայց ահա դու Դանիելի իմաստուն ես, բնավ գաղտնիկ մը քեզի չբահվեցավ, այդքան բան արել Աստված քեզ համար։ Քո իմաստությունով ու հանճարովդ քեզի հարստությունը ստացար եւ գանձերուդ մեջ շատ ոսկի արծաթ ժողվեցիր եւ քո հարստությանդ պատճառավ սիրդդ հբարձացավ։ Սիրդը հբարձացավ մարդու։ Ես մի լավ օրինակ բերեմ Ֆիլիպեցի ստեղծից եւ կոնտրաստի դնենք իրար հետ այս Գադարիալ քերովեին, որ հբարձացավ Աստուծո դեմ եւ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսին։ Ֆիլիպեցի ստեղծից կարդանք 2-րդ գլուխն է եւ 6 համար։ Հինգ համարը։ Ձեզ մի ամեն մեկը նույն միտքը թող ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր։ Ինչ կար Հիսուս Քրիստոսի մեջ, իր մտքի մեջը, որ Աստծո գերբարանքը ունենալով հապշտագություն չսեբեց Աստծուն հավասար ըլլալը։ Աստծո գերբարանքը մորֆին է ունարեն, որը նշանակում է, որ մարմնի մեջ հայտնված Աստվածը։ Հապշտագություն չսեբեց Աստուն հավասար ըլլալը։ Անձը ունայնացուց մտքի մեջինը դա էր։ Ծարայի գերբարանք արավ, մարդու նման եղավ։ Գերբարանքով մարդուպես գտնվեցավ։ Ինքս ինքը խոնարեցուց, ինքս ինքը իր անձի վրա ճնշում բանեցրեց, որ ինքը իր անձից պիտի դադարգվի։ Նախ այս բանը սկսավ երկինքի մեջ, երբ որ Հիսուս պիտի գար, Քրիստոս պիտի գար, ինքը հրեշտակների առջև, Աստծո հրեշտակների առջև իր աստվածային փառքից մերգացավ եւ մարմնով հայտնվեց եւ ասում էր, ես մի բան չեմ անի, հապա ինչ որ հայրս ասի, ես այն եմ անում։ Ինքը իր անձը չէր փնտրում, ինքը իր գաղապարը չուներ, ինքը բան մնել չուներ, իր մեջ խոսողը, գործողը հայրն էր։ Ինքս ինքը խոնարեցուց, մինչև մահվան հնազանդ եղավ, ու այն էլ խաչի մահվանը։ Այսօր համար Աստված զանիգա խիստ բարձրացուց։ Ուր բարձրացուց? Իր աջ կողմը։ Ու անոր անուն մը դվավ, որ ամեն անունը վեր է, որպեսի Հիսուսի անունին ամեն ձունք ծրի, երկնավորներուն, երկրավորներուն, սանդարամեդականներուն, եւ ամեն լեզու դավանի տե Հիսուս Քրիստոս դեր է հորը Աստծո փառքի համար։ Երկինքի եղողները, երկրի վրա եղողները, սանդարամեդը գետնիդակ եղողները, ամենը մինչև այդ քերովեն էլ բոլորը մի խոստովանին, որ նա է դերը, Հիսուս Քրիստոսն է դերը։ Աստծո աջ կողմը նստելու արժանի մեկը դա է։ Եվ էլ Աստված երբեք էլ ինքը իր աջ կողմը մեկին չի կարող նստեցնել, որը ստեղծված է ինքը, ստեղծված է։ Աստված կարող է դալ, բայց Աստված շատ արդարացել է ինքը։ Միայն արժանի եղողին կդա Աստված այդտեղը։ Եվ մի քերովպե, որքան էլ ինքը գադարյալ լինի, ինքը չի կարող այդտեղը գրավել։
Երբեմ ողոսարակյալը բարեր է գործածում, շատ նշանակալից է։ Այնպես որ երբեմն այդ բարերի վրա խորացեք։ Աստծո գերբարանք ուներ ինքը, Աստված էր մարմնով հայտնված, հափշտակություն չսեմեց։ Ողոսարակյալի մտքինը այն է, որ այդ քերովպեն հափշտակվեց ինքը։ Աստծո հավասար լինելը մի բան սեմեց, հափշտակվեց։ Ես Աստված մնեմ ասավ եւ հափշտակվեց։ Ինքը հափշտակվեց մի բանի, որը չուներ ինքը, ինքը չուներ։ Ինքը չէր կարող Աստծո հետ հավասար նրա կողքը նստել։ Բայց ինչու Հիսուս չհափշտակվեց, անձը խոնարհեց, որտեւ ինքը Աստված էր։ Երբեք մեկը չի ձգտի մի բանին, որ ինքը արդեն ունի։ Ինքը արդեն ունի։ Նա Աստված էր, նրա մտքի մեջ այն չէր, որ ինքը հափշտակվեր, ասել որ գիտեք, ես ախր Աստված եմ եղել եմ եւ այլն։ Ինքը այդպեսի բաներ չասեց։ Պետքություն չուներ ասել։ Ինքը որտեւ Աստված էր արդեն։ Եվ այս մարդը հափշտակվեց։ Եվ մեզի օրինակ եղավ։ Որպեսի մենք բարապաների համար չհավարդանանք։ Հոգևոր բնակավարի մեջ ամենավտանգավոր բանը հափշտակվելն է, հբարդանալն է։ Երբեմն ավադացյալներ կան, բաներ մգանեն, կհբարդանան։ Լավ է, որ անում եք, բայց հբարդանալ պետք չէ։ Ողոսարակյալ ասում է, ես ամենին ավելի աշխատեցա, ոչ թե ես, հապա դերոջ շնորհքը, որ իր մեջն է։ Աստված էր գործում իր մեջը։ Ուրեմն մենք շատ զգուշ պիտի մնանք, սատանայից օրինակ վերցնենք եւ բարապաների համար էլ ես այսպես եմ, ես լավ հավատացել եմ, ես լավ խոսող եմ, ես լավ այս եմ այն եմ, այդպիսի բաներ չլինի, զգուշանանք։ Մենք պետք է շատ խոնարհ լինենք։ Մենք երբ որ ասում ենք ես հբարդ չեմ, որ ասում ենք հբարդությունը արդեն մեր ճակատի վրա երևում է։ Եվ որ ասում ենք ես խոնարհ եմ։ Ուրեմն մենք զգուշանանք, մենք դաս պիտի առնենք։ Ուրեմն իր սիրտը հբարձացավ, ես ասեց, ուրեմն ես Աստված մնեմ, ես կարող եմ Աստծո մեջ բաշտամունք ընդունել։ Մենք կարդում ենք Եսայի 14 գլուխը, որտեղ որ արդեվան ծակող արուսյակի մասին գրված է, այսինքն այդ քերովբեի մասին։ 14-ը։ Դաս երկու համարը, ով արդեվան ծակող արուսյակ, գիտեք, Վեներան է արուսյակը, որը շատ փայլուն է ինքը մյուս աստղերի նկատմամբ։ Մյուս աստղերն էլ մյուս հրեշտակներն են։ Ով արդեվան ծակող արուսյակ, ինչպես երկինք են ինգար, ու մինչև գետին գործանեցար, դուն որ ազգերը նգուն գնեիր, դու սրդիտ մեջ ըսած էիր։ Դու սրդիտ մեջ ըսած էիր։ Ինքը դեսանելի դեր բամը չեր արել։ Սրդի մեջ այդ գաղափարը եկավ, հղացավ։ Դու ասեց կայնի։ Ես որպես Աստված կարող եմ բաշտվել ես եւ մեկը չգար, սատանա չգար, որ իրեն համոզեր, որ այդպես մտածի։ Ինքը իրենից դու սրդիտ մեջ ըսած էիր, Աստված միջապես իմացավ, Աստված ինչ կարող է չիմանալ, հա՞։ Եվ երբեմն մենք գաղտնի-գաղտնի բաներ ենք անում, կարծես թե Աստված չի իմանում։ Հետո մենք երբեմն էլ այսպես է լինում, տարբեր ձևով ենք ապրում, միշտ որ ասենք, հետո աղոտքի բահը, որ գալիս է,
Միքիչ զգաստանում ենք, Սուրբի նման ենք լինում, չէ, հետո աղոտքը վերջանում է, շարունակում ենք, է ինչ եղավ, Աստված այդ պահին եկավ, աղոտքը վերջացրի, հետո գնաց ինքը, ինքը միշտ ներկա է, ինքը միշտ տեսնում է, ինքը միշտ գիտե, ամեն բան գիտե, եթե Աստված ամեն բան չի մանա, ամեն դեղ չլինի, ինքը Աստված չի կարող լինել. Դու սրդիդ մեջ ասել էիր, երկինք ելեմ, ու իմ մատորս Աստծո աստղերեն վեր բարձացնեմ, ժողովքի լերայ հյուսիսի քովերը բնագիմ, ամբերի ու բարձրություններու վրա ելեմ, բարձրյալին նմանեմ, բարձրյալին նմանեմ, ահավոր հայություն էր սա իր կողմից, մեծ հպարտություն էր, և Աստված տեսավ, և Աստված տեսավ. Ուրեմ դա եղավ Սատանայի անգումը, և Աստծո կողմից նրան հանդեպ եղած վճիրը, Եզեկիել 28:16 համարը կարդամ, դու մինչև այն օրը վրատ անօրինություն գտնվեցավ ու մեղ կործեցիր, ես ալ քեզ Աստծո լեռնեն իբրև բիղծ վարն դեցի, իբրև բիղծ Աստծո լեռից, բաշտոնից, Աստծո թագավորությունից վարն դեց ինքը, որովհետև ինքը անիրավ դնդես եղավ, անիրավ դնդես, հավատարիմ չեղավ ինքը. Եսային է ասում դարձյալ, եթե վերևից, եթե մենք կարտանք, 4-ամարից եթե կարտանք, էլի իր մասին է գրված, իր մասին է գրված, բայց ես դարձյալ նույնդեղից կարտամ, 9-ամարը, դժողքը վարեն քեզի համար դղրդեցավ, որպեսի քու գալուստը դիմավոր է, քեզ համար արտնցուց մերելները, երգերի բոլոր իշխանները, բոլոր ազգերուն թակավորները իրենց աթորներեն վերցուց, անոնք ամենը բադասխան կուդան ու քեզի գսեն, միտ է դունալ մեզի վես տգարացար ու մեզի նմանեցար, կու պարկըտ և դավիղներու ձայնը գերեզմանը իչան, կու դագըտ զերուները դարածվեցան ու որտերը քեզ գծացկեն, ով արդվան ծակող արուսյակ, ինչպես երգինք են ինգար ու միջև գետին գործանեցար։ Երգինքի ծնգավ, միջև գետին գործանեցավ, որդև Աստծոտ եմ մեղ կործեց, հբարդացավ ինքը։ Եվ Աստված վդարեց։ Այս բոլորը կատարվեց, ուրեմ մոտարապես ես ետ ինչ արինք խոսեցինք Սատանայի ձակումի մասին, նրա բաշտոնի մասին, նրա անգումի մասին, այս համարոտ այս բաները որոշ բացադրեցինք ձեզի, բայց գիրքը եթե գարտակ դուք, այդտեղ ավելի բացադրություններ էլ կան, կարող եք ավելի գաղապար ունենալ։ Ուրեմ սա կատարվեց այս բոլորը ինչ որ խոսեցինք, սա կատարվեց նախաադամյան շրջանին, դա կատարվեց այն ժամանակ, երբ դեռ մարդկություն չկար երկրի վրա, հրեշտակներ էին ապրում, հոգեղեն էակներն էին ապրում, և Աստված երկիրը ջրով ողողված գործանեց, սա Նոյի ջրերը չէ, թե շատերը կան, որ չեն ընդունում, բայց եթե ուշադիր գարտան կտեսնեմ, որ այդ խոսքը ասելուց առաջ Նոյի ջրեղեղի մասին խոսում է արդեն ինքը։ Երկիրը ջրեղով գործանեց ամբողջությամբ, երկրի մակերևույթը թանձր խավար դիրեց, թանձր խավար, այնպես որ արեգակի լույսը չէր թափանցում,
Եվ անդունդի վրա խավար գար։ Չգիտենք որքան հազարամյակներ երգիր անցավ սարսակալման շրջանի։ Եթե մենք նախադամյան աշխարի գոյության մասին մենք չհավատանք, մենք չենք կարող գիրք ծննդոցը մեծ եղածին մեզ բացատրել, չես կարող։ Եվ ոչ էլ մենք երկրաբանների հետ կարող ենք ինչ-որ ձևով համաձայնել, որովհետև ես ուրիշ անգամ էլ ասեցի, որ երկրի վրա Աձուխի հանքեր կան, հյուսիսային Նիդերլանդիա, այդ կողմերը, որ 11 ֆիթ բարձրություն ունեն, այդքան Աձուխ գոյանալու համար ծառերի մնացորդից հազարամյակներ հարգավոր են, այնպես որ դա 6000 դարվա գործ չի։ Ինչ որ է, ուրեմն սա գադարվեց նախաատամյան շրջանին։ Հետո անցավ ժամանակը, ժամանակը եկավ, մենք կարդում ենք սկիզբեն ասված երգինքն ու երգիրը ստեղծեց, և երգիր բարաբ ու անձև էր, կամ երգիր բարաբ ու անձև դարձավ, և անդունդի վրա խավար գար, և Աստծո հոգին ջուրերու վրա կշարժեր։ Արդեն Աստծո հոգին սկսել էր ստեղծագործել, Էլոհիմը գործում էր, Հայրը որդին, Եսուսը Փոքին։ Եվ ինչ եղավ, ջրերի մի մասը վեր ելան, ջուրերի, վերևի ջուրերի և վարի ջուրերի միջև դադարգություն գոյացավ, և դա ասված կոչեց երգինք։ Եվ այսպես աստիճանաբար կամաց բուսականությունը ստեղծեց, և գենտանական աշխարը ստեղծվեցին, և այլն, և ասված տեսավ վարի են, և 6-րդ օրը հերթ եկավ մարդուն, և ասված գետնի փոշիեն արավ մարդը, և իր պատկերովը ստեղծեց, արու և եկ ստեղծեց զանոնք Աստված։ Եվ այսպես, ես ուրեմն դել չեմ ուզում շարունակել, որովհետև եթե շարունակեմ, կիսատ պարատ կմնա, Տեր եկամ մենա, մենք այս նյութը դարձյալ աջորդ արիտով գշարունակենք։ Ուրեմն ասված օրդնի ամենս էլ, և մենք մեր արժեքը իմանանք, Հիսուս Քրիստոսը իր գյանքը դվավ ասված երգինքից իչավ մեզ համար, իչավ որպեսի սատանայի գործերը քանդի ինքը և քանդեց էլ, մենք սրանց մասին աջորդ արիտով Տեր եկամ մենա գխոսենք, Տեր օրդնի բոլորը դել, ամեն։ Thank you.